Այսօր Նինոս Մինդայի մունիցիպալիտետի գամգեոբայի շենքում անցկացվեց մրցույթ ֆինանսական ծառայությունում պետական գնումների և գանձարանի գլխավոր մասնագետների թափուրտեղի համար, որ մասնակցեցին 8 մասնակիցներ։ Ֆինանսական ֆոնդն է, որը իրեն մեջ ներառում է և եկամուտների գծով ֆինանսները և ծախսերի գծով։ Եկամուտները այնտեղ կստանա բյուջեն տարբեր գծերով, տարբեր տեղերից, առաջինը, եթե խոսքը վերաբերում է համայնքային բյուջեին, ստանում է պետական բյուջեից, հարկային եկամուտներ, ոչ հարկային եկամուտներ, պետական դուրքեր, տեղական, հարկային, ոչ հարկային, պետական դուրքերի և այլ եկամուտների ձևով, հարկայինը հողի հարկ, եկամտահարկ, շահութահարկ, ոչ հարկայինը հավաստագրված այդ գործակալություններից։ Ուրեմն բյուջեն կազմված է ծախսային մասից և եկամտային մասից։ 5 հոգուց կազմված հանձնաժողովի անդամները մասնակցող մասնակիցներին հիմնականում հարցեր էին տալիս ֆինանսական ոլորտից։ Ինչպես նշեց ֆինանսաբյուջետային հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Խաչատրյանը, սա երկրորդ անգամ է, որ նույն տեղերի համար հայտարարված է մրցույթ, ու այս անգամ մասնակիցների պատասխանը որոշ չափով գահացուցիչ է։ Ասեմ, որ այսօր հայտարարված էր մրցույթ ֆինանսական ծառայության 2 թափուր պաշտոնների համար, մեկը գանձարանի գլխավոր մասնագետի, մյուսը պետական գնումների գլխավոր մասնագետի թափուր պաշտոնների համար, մեկ շաբաթ թե 10 օր առաջ նույն թափուր տեղերի համար մրցույթը կայացել էր, մրցութային հանձնաժողովը նվազագույն շեմ ունի նախատեսված 15 միավորի սահմաններում, ցավոք սրտի այն անգամ էլ ես նշեցի, որ մասնակիցները չէին բավարարում և ոչ մեկը չհավաքեց նվազագույն շեմը, այդ իսկ պատճառով հայտարարվեց գրգնական մրցույթ։ Ուրախությամբ պիտի նշեմ, որ այսօրվա մասնակիցները ավելի անհամեմատ ավելի լավ էին պատրաստված և հուսով եմ այսօր արդեն հանձնաժողովը դեռևս իր վերջնական որոշումը չի կայացրել, հուսով եմ այսօր արդեն մենք թափուր տեղերը լրացնելու տեխնազուներ ունենք։ Ասեմ, այսօր արդեն ես բավարարված էի, չեմ ասում լիարժեք, բայց համեմատաբար նրանք ավելի լավ պատրաստված էին, քան նախորդ կոնկուրսի ժամանակ։ Վաղը նախատեսվում է հանձնաժողովի վերջնական արձանագրության նախապատրաստում, հանձնաժողովը երբ իր վերջնական արձանագրությունը կկազմի, արդեն հայտնի կլինի։ Ուղղակի ասեմ, կային մասնակիցներ, որոնց տարբերությունը մեկը մեկից բավականաչափ քիչ է, այնպես որ հանձնաժողովը պետք է վերջնական բոլոր անդամների եզրակացությունը համադրի իմի բերի, որպեսզի վերջնական արդյունքները հայտարարվեն։ Հանձնաժողովի անդամների խոսքերով մրցույթին մասնակցելու համար նախ և վարժ պետք է ներկայացնեն այն փաստաթղթերը, որոնք հարկավոր են տվյալ աշխատանքին անցնելու համար։ Միևնույն ժամանակ ցանկալի կլինի, որ ցանկացած դեպքում իմանան վրացարան լեզուն, իսկ այս մրցույթի արդյունքները հայտնի կլինի մարտի 14-ին։